Դավիթ Տոնոյանին եւ Դավիթ Գալստյանին կալանավորելու միջնորդություններ են ներկայացվել դատարան։ Հրապարակի ԵՄ-ի տեղեկություններով Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախկին նախարար Դավիթ Տոնոյանին եւ Զենքի մատակարար Դավիթ Գալստյանին կալանավորելու միջնորդություններ են ներկայացվել դատարան։ Ըստ աղբյուրի նրանք բերվել են կենտրոն եւ Նորք Մարաշ վարչական շրջանների ընդհանուր իրավասության դատարան, որտեղ նրանց կալանքի միջնորդությունները պետք է քննեն դատավորներ Մնացական Մարտիրոսյանն ու Գագիկ Պողոսյանը։ Դատական նիստը սակայն հետաձգվել է, այն կկայանա վաղը ժամը 13-ին։ Մինչ այս պահը որևէ պաշտոնական հաստատում չկա եւ կալանքի նման հապճեպ քննությունը բազմաթիվ հարցեր է առաջացնում, քանի որ օրենքը հնարավորություն է տալիս անձին 72 ժամ պահել ձերբակալվածի կարգավիճակով, գրում է աղբյուրը։ Հիշեցնենք, որ ըստ աղբյուրի հրապարակման Դավիթ Տոնոյանն ու Դավիթ Գալստյանը ձերբակալվել են 2011 թվականին անորակ սպառազինության մատակարարման դեպքով ԱԱԾ-ում քննվող քրեական գործի շրջանակներում։ ԱԱԾ-ն սեպտեմբերի 25-ին հայտնել էր, որ Հայաստանի Հանրապետության զինված ուժերի ավիացիայի նախկին պետը ձերբակալված է նյութական ծանր հետևանքների առաջացմամբ իշխանությունը չարաշահելու և պաշտոնական կեղծիքներ կատարելու կասկածանքով։ Ըստ հաղորդագրության, նաև պաշտոնը տեղյակ է եղել, որ դեռևս 2011 թվականին Զենք և ռազմամթերք մատակարարող կազմակերպություններից մեկը Հայաստանի Հանրապետությունը ներմուծել 1985-ից 1991 թվականների արտադրության հրթիռներ։ Մատակարարումից որոշ ժամանակ անց հրթիռների մի մասը չեն կրակվել և դուրս են հանվել հաշվեկշռից, իսկ մնացածն ընդհանրապես չեն կիրառվել, այդ թվում 2020 թվականի սեպտեմբերի 27-ին սկսված 44-օրյա պատերազմի ժամանակ։ Սեյրան Օհանյանը հարցաքննվել է ԱԱԾ-ում քննվող քրեական գործով։ Ես քննիչ չեմ, չգիտեմ իրենք ինչ են ուզում, բայց ես որևէ խնդիր չունեմ, Սեյրան Օհանյան։ ԱԱԾ-ն այս պահին խուզարկություն է իրականացնում պաշտպանության նախկին նախարար Դավիթ Տոնոյանի բնակարանում։ ԱԱԾ-ում քննվող Զենքի մատակարարման պայմանագրերի առնչությամբ հարուցված քրեական գործի շրջանակներում դատախազությունը չի հերքել ոչ խուզարկության և ոչ էլ նախկին նախարարի հնարավոր ձերբակալության մասին լուրերը։ Ի դեպ, նույն աղբյուրի փոխանցմամբ առաջիկայում խուզարկություններ կկատարվեն նաև Գենշտաբի նախկին պետ Յուրի Խաչատուրովի և Պաշտպանության նախարարության նախկին նախարար Սեյրան Օհանյանի բնակարաններում։ Փաստինֆոն այս առիթով մեկնաբանություն խնդրեց Պաշտպանության նախարարության նախկին նախարար Սեյրան Օհանյանից, որը հաստատեց, որ ինքն այդ գործով հարցաքննվել է։ Ես չեմ ուզում գնահատել, չգիտեմ իրենք ինչ պետք է հետախուզեն, ես ՎԿ եմ եղել այդ գործով, ինձ քննել են։ Ես քննիչ չեմ, չգիտեմ իրենք ինչ են ուզում, բայց ես որևէ խնդիր չունեմ, իրենք գործընթաց են անում, իրենց էլ հարցրեք, իրենք են քրեական գործ առուցել, իրենք են օպերատիվ հետախուզական միջոցառումներ իրականացնում, ես ինչ ասեմ։ Նախաքննական քննության գաղտնիություն կա, ինձ որպես ՎԿ հրավիրել են, ես մի քանի ամիս առաջ հարցաքննվել եմ, ասաց Սեյրան Օհանյանը։ Ըստ տեղեկությունների խուզարկություններ են իրականացվում նաև ռազմական ավիացիայի նախկին պետ Ավետիք Մուրադյանի և Գենշտաբի պետի տեղակալ Ստեփան Գալստյանի բնակարաններում։ Համանախագահները բերման կենթարկեն Ալիևին, Հայաստանը պետք է պատրաստվի համառ և տևական դիմակայության։ ՌԴ արտգործնախարար Լավրովը հայտարարել է, որ ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահները Նյու Յորքում Հայաստանի և Ադրբեջանի արտգործնախարարների հետ հանդիպմանը Երևանի և Բաքվի հետ համաձայնեցրել են ռեգիոնալ այցերի վերսկսումը և տեղում Հայաստանի և Ադրբեջանի ներկայացուցիչների հետ զրույցները, ներառյալ Ստեփանակերտը։ Լավրովի դիտարկումը, որ համաձայնեցված այցերի մեջ ներառվելու են նաև Ստեփանակերտը, անշուշտ կարևոր և հուսադրող է։ Ընդհանրապես հուսադրող է այն, որ կա Մինսկի խմբի համանախագահության ձևաչափի աշխուժացման հեռանկար։ Սա իհարկե բոլորովին չի նշանակում, թե հնարավոր գործընթացի օրակարգը արտացոլելու է այնինչ ակնկալում կամ պատկերացնում ենք մենք Հայաստանն ու Արցախը։ Մյուս կողմից, սակայն կասկածից վեր է, որ Մինսկի խմբի համանախագահության ձևաչափը համենայն դեպս առկա հարաբերության և ռեգիոնալ միջավայրի պայմաններում աշխատանքային խնդիրների սպասարկման և լուծումների փնտրտուկի առումով առավել հարմարն է Հայաստանի և Արցախի համար։ Ըստ այդմ, եթե կա Մինսկի խմբի համանախագահության ձևաչափի աշխուժացման հեռանկար, ապա պետք է ձգտել այն ամրապնդելուն և ի վերջո ձևավորելուն։ Միաժամանակ, սակայն, սա իր հերթին նշանակում է, որ հայկական կողմերը այս հեռանկարի շրջանակում պետք է դատապարտվեն իրապես լուրջ և համառ հետևողական քաղաքական դիմակայության, ռազմական
անձնական քաղաքական դիմակայության առաջ մղելու համար Արցախի կարգավիճակի հարցը։ Միաժամանակ, սակայն, դա առանց այսպես կոչված միջանցքի հետ շահկապելու, ինչը քողարկված ձևով փորձում են առաջտանել Անկարան և Բաքուն, և ինչը առնվազն որոշակի մոդիֆիկացիաներով քննարկելի են համարում Մինսկի խմբի համանախագահ երկրները, դատելով հայտարարություններից և դրանց որոշակի նուրբ տողատակից։ Համանախագահների համար այս պարագայում կա իհարկե նվազագույնը տակտիկական խնդիր որևէ կերպ ստեղծել նախադրյալ, որը թույլ կտա Ադրբեջանին բերել ուղի խոսակցության, և այն, որ Ալիևը կողմի արտահայտվում համանախագահների միջնորդությամբ, Նիկոլ Փաշինյանի հետ հանդիպմանը թույլ է տալիս մտածել, որ ավելի շուտ ինչ-որ կերպ ապահովել են հակամարտությունը լուծված հայտարարող Ալիևի դեմքը պահելը խաղաղ գործընթացի վերսկսման ընդառաջ գալու դիմաց։ Իհարկե չի բացառվում և այն, որ զուգահեռ նաև նրան ակնարկել կամ փոխանցել են, որ չգալը կարող է առաջացնել ավելի լուրջ խնդիրներ։ Բոլոր դեպքերում այդ ամենը հայկական կողմի համար ոչ թե դափնիների վրա ննջելու, այլ ավելի ու ավելի տքնաջան և համառաշխատանքի, տևական պայքարի և դիմակայության պատրաստվելու ազդակ է։ Ինչ արձանագրություն է կազմել ԱԱԾ-ն Դավիթ Տոնոյանի տանը։ Նվիրատվություն ստացված զենքեր։ Արլուր ԵՄ-ի տեղեկությունների համաձայն Դավիթ Տոնոյանը դեռ գտնվում է ԱԱԾ-ում։ Տոնոյանի մտերիմներին դեռ հայտնի չէ, թե ինչ ճակատագիր է սպասվում պաշտպանության նախկին նախարարին։ Արլուր ԵՄ-ի տեղեկություններով ԱԱԾ-ն խուզարկելով Դավիթ Տոնոյանի բնակարանը որևէ բան չի հայտնաբերել։ Արմլուր ԵՄ-ի տեղեկություններով ԱԱԾ-ն Տոնոյանի բնակարանում տեղեկացել է, որ Տոնոյանը տանն ունի նվիրատվություն ստացած զենքեր։ ԱԱԾ-ն արձանագրել է, թե Տոնոյանը ումից է ստացել այդ զենքերը։ Այս ամենից հետո ԱԱԾ-ն Դավիթ Տոնոյանին հրավիրել է միասին գնալ ԱԱԾ-ը, և ահա մինչ այս ժամը Տոնոյանը գտնվում է ԱԱԾ-ում։ Մեզ հասած տեղեկությունների համաձայն իրավապահները արդեն մի քանի օր է, ինչ խուզարկում են Դավիթ Տոնոյանի քրոջ, ինչպես նաև մյուս հարազատների տունը։ Ավելին, Դավիթ Տոնոյանի մտերիմ շրջապատից Արմլուրին հայտնեցին, որ իրավապահները նախկին նախարարի տանը փնտրում են ինչ-որ փաստաթուղթ, իսկ թե ինչ փաստաթուղթ կհայտնենք ավելի ուշ։ Ավելենք, որ մեզ հասած տեղեկությունների համաձայն իրավապահները Դավիթ Տոնոյանի տունը խուզարկում են պատրոն Դավոյի գործով։ Նշենք, որ Դավիթ Գալեստյանը, պատրոն Դավոն, պաշտպանության նախարարության նախկին նախարար Դավիթ Տոնոյանի մտերիմ ընկերն է։ Արնուր ԵՄ-ի տեղեկություններով այս խուզարկությունները կապված են պաշտպանության նախկին նախարար Սեյրան Օհանյանի հետ։ Արնուր ԵՄ-ի տեղեկություններով իշխանությունների թիրախում պաշտպանության նախկին նախարար Սեյրան Օհանյանն ու Դավիթ Տոնոյանն են հայտնի աղմկահարույց քրեական գործերով պատրոն Դավոյի և ռազմական ավիացիայի նախկին պետ Ավետիք Մուրադյանի։ 20 անձի մեղադրանքի առաջադրվել պատիվ ունեմ Դաշինքի կողմից ընտրողներին կաշարք տալու և կաշարք ստանալու համար, քրեական գործի նախաքնությունն ավարտվել է։ Մի խումբ անձանց կողմից նախնական համաձայնությամբ ընտրողներին կաշարք տալու ստանալու և ընտրակաշարքի միջնորդության դեպքերի արդիվ ՀՀ ազգային անվտանգության ծառայությունում նախապատրաստված նյութերի հիման վրա հարուցված և ՀՀ հատուկ քնչական ծառայությունում քննված քրեական գործի նախաքննությամբ պարզվել է, որ Հայաստանի Հանրապետական Կուսակցության արդիքի շրջանային կոմիտեի կազմակերպիչ 2021 թվականի հունիսի 20-ին նշանակված ՀՀ ազգային ժողովի արտահերթ ընտրություններում պատիվ ունեմ կուսակցությունների Դաշինքի կողմից падգամավորության թեկնածու առաջադրված Սուսաննա Տոնոյանը նախընտրական քարոշչության ժամանակահատվածում նախնական համաձայնությանը եկել Անահիտ Մարտիրոսյանի, Շարմախ Հարությունյանի և Մանուշակ Սեդյանի հետ ընտրություններին մասնակցելու և պատիվ ունեմ Դաշինքի օկտին կողմ քվեարկելու համար Շիրակի մարզի ընտրողներին կաշարք տալու հարցում։ Հանցավոր դիտավորությունն իրականացնելու նպատակով Սուսաննա Տոնոյանը վերանշված անձանց, ինչպես նաև Երչանիկ Գալոյանին, Ելենա Սահակյանին, Գևորգ Սարգսյանին առաջարկել, խոստացել և տրամադրել է ընդհանուր ավելի քան 800 000 ՀՀ դրամ կաշարք, որի մի մասը վերջիններս պահել են իրենց, իսկ մնացած մասը բաժանել մարզի ընտրողներին յուրաքանչյուրին 10 000-ական դրամի չափով։ Մի խումբ անձանց հետ նախնական համաձայնությամբ երկու և ավելի անձանց կաշարք տալու և կաշարք տալու փորձի համար Սուսաննա Տոնոյանին մեղադրանք է առաջադրվել ՀՀ քրեական օրենսգրքի 34-154 հոդվացի 4-րդ մասի առաջին և երկրորդ կետերով և 154-րդ հոդվացի 4-րդ մասի առաջին և երկրորդ կետերով նրանց նկատմամբ որպես խափանման միջոց ընտրվել է կալանավորումը, ևս 19 անձի, այդ թվում Անահիտ Մարտիրոսյանին, Շարմախ Հարությունյանին, Երչանի Գալոյանին, Ելենա Սահակյանին, Գևորգ Սարգսյանին և Մանուշակ Սեդյանին մեղադրանք է առաջադրվել ՀՀ քրեական օրենսգրքի 154-րդ հոդվացի տարբեր մասերով։ Մեղադրյալներից 15-ը տվել են խոստովանական ցուցմունքներ և ընդունել իրենց առաջադրված մեղադրանքները։ 20 մեղադրյալներից 8 անձի նկատմամբ քրեական հետապնդումը դադարեցվել է ՀՀ քրեական օրենսգրքի 72-րդ հոդվացի առաջին մասով և ՀՀ քրեական դատավարության օրենսգրքի 37-րդ հոդվացով նախատեսված գործում զղջալու հիմքով, իսկ 12 մեղադրյալների վերաբերյալ նախաքննությունն ավարտվել է։